Վերջին էքսպոյին դուք երկու կարևոր մեսիջ էիք տալի, ես կուզենամ մեսիջներից խոսանք։ Առաջինը, որ դուք ճիշտ էիք, շատ համարձակ մեսիջ է, եւ երկրորդը, որ չի տրաքելու։ Հասկացանք, որ ճիշտ է մի քիչ ավելի պրովոկացիոն լինել այս տարի։ Ինչի համար, որտեվ սկսած ամենալավ լրատվականներից կամ ոչ դմբո մարդկանցից խոսում էին անշարժ գույքի շուկայի պայթելուց։ Մենք ճիշտ էինքը իրականում տես բաց թողեցինք։ Հիշեցինք Ջիջի օրինակը, որ անունը վերցրել են ու բոլորը խոսում էին, թե ինչ է նշանակում։ Մենք ճիշտ էինքը ընդհանուր ամբողջ մասնագիտական մեր հանրույթի կարծիքն էր, որ այսքան ժամանակ ասենց լուռ իրանց գրասենյակներում նստած էր այդ կարծիքը ամեն մեկից գրասենյակում, իսկ չգիտեմ, ռոք երաժիշտները, տնային տնտեսուհիները, մարդիկ, ովքեր ոչ մի օր չեն աշխատել անշարժ գույքի շուկայում, բայց փորձագետ են ու լուրջ լրատվականները իրանց հարցազրույցներն անում, լուրջ խոսում են, որ շուկան տրաքելու է դրանից, իսկ մենք կարծեցինք, որ իդեալական առիթ է Տուն Էքսպոն օգտագործել եւ Red Invest-ի անունից այդ համարձակ մեսիջը տալ, բայց ոչ թե միայն Red Invest-ի, այլ հավաքական, այսպես անշարժ գույքի փորձագիտական համայնքի կողմից։